Պարոն Մելքումյան արդեն դարավերջին պարզ դարձավ, որ Գազիգինը թանկանում է։ Ըստ էության ինչպես է գնահատում այս թանկացումը։ Եթե ինչ բանակցությունները շարունակվելու են, ինչպես նշվել է պաշտոնապես, դրանք գործընթացներ են, որոնք փաստորեն միջպետական բնույթ ունեն եւ մակարդակ ունեն։ Պետք է սպասենք, բայց քանի որ ես Խաչատեղյակ եմ, սահմանից միջև վերջնական սպառողի այդ մարժայում ինչ ռեզերվներ կան, դա որևէ կերպ չի ազդելու, չի կարող ազդել, որովհետև եւ կորուստների չափը, եւ շահութաբերությունը, եւ ծախսերի օպտիմիզացիան, նույնիսկ եթե մի $15 էլ թանկանա, էլի այս պահին չեմ տեսնում շատ ռիսկեր, բայց պետք է այնպիսի բանակցություններ վարվեն, որոնք որ իր ցանկալի հանգուցալուծման կբերեն։ Քանի որ Գազպրոմ Արմենիան, Գազպրոմ Ռուսաստանի դուստր ձեռնարկությունն է, այստեղ ավելի հեշտանում է գործը, որ ծախսերի օպտիմալացման առումով։ Դուք հանձնաժողովի նիստում, հա, որը քննում էր գազի եւ էլեկտրաէներգիայի սակագնները, նշել եք, որ ռեալ շանս կա սակագնները նվազեցնելու։ Այս առումով ինչ եղավ, ինչ արդյունք է վերջո եղավ այդ հանձնաժողովից հետո։ Հանձնաժողովը տվել է իր առաջարկները, դրա համար ժամանակ ա պետ, որպեսզի համակողմանի քննարկվեն, վերլուծվեն, եւ դրա մասին նաեւ կառավարության մեր գործընկերները նշեցին նաեւ այդ մեր նշած ռեզերվներ, բայց ժամանակ է պետք, որպեսզի բալանսավորված բոլոր այդ գործոնները վերլուծվեն եւ արդյունքը մի օրում, երկու օրում, մեկ ամսում չի լինում։ Ինչ ժամանակի մասին է խոսքը։ Մենք ասում եմ, մի քանի ամիս պետք է, որպեսզի մի 5-6 ամիս, որպեսզի եւ հետո պետք է սպասենք նաեւ այդ բանակցությունների արդյունքին սահմանի վրա, որպեսզի ստայդում եզրակացություն անեն։ Իսկ ի՞նչ ռեալ շանսերը, որ նշել եք, կա սակագինը նվազեցնելու, ինչի հաշվի պետք է լինեն։ Մենք ռեզերվները նշել ենք բոլոր։ Չեմ ուզում նորից կրկնեմ, ուրեմն մայրուղու վրա 4.5% կորուստներ, ընդհանուրը 669, ուրեմն 10% շահութաբերություն, որը կարող է իջնել, որտեվ եթե ինքը բնական մենաշնոր է եւ միջով 42 թվական ունի իր շուկան, պետք չէ որ այդքան շահութաբերություն ունի, կալորիականության հարցը եւ գնումների եւ բոլոր մյուս ծախսերի օպտիմալացման հարցերից բոլորը բերելու են որոշակի ռեզերվների բացահայտման։ Ընդհանուր առմամբ, պարոն Մելքումյան, ինչպես է գնահատում գազի գնագոյացումը, ի վերջո ներքին խնդիր է, թե արտաքին, որովհետեւ ներկայիս իշխանությունները ընդդիմություն եղած ժամանակ մշտապես նշել են, որ ներքին խնդիրների մասին է խոսքը, նաեւ վարչապետը նշեց, որ Ռուսաստանը ամենաօպտիմալ գինն է առաջարկում միջեբանակցությունների ավարտը, եւ խնդիրը ներքին է։ Այս դեպքում ինչու, ինչքանով է տրամաբանական հույսը դնել բանակցությունների վրա, եթե կա ներքին խնդիր։ Ուրեմն ներքինն էլ պետք է լուծվի, բանակցությունն էլ պետք է լուծվի, երկուսը համադրելով իրար հետ զուգահեռ պետք է գնա ցանկալի արդյունք տան։